Ավերիչ ու մահաբեր Միլթոն Փոթորիկը հասավ Ֆլորիդա։ Ավերել է տներ, հեղեղել փողոցներ կամ բազմաթիվ զոհեր, տուժածներ, անհետ կորածներ։ Ավելի քան 2 միլիոն տուն զրկվել է էլեկտրաէներգիայից, 100 հազարավոր մարդիկ տարհանվել են։ Փոքրիկի սպասող ամուսինները մի կերպ են փրկվել, ալիքը սրբել տարել են տանիքի ունեցած չունեցածը։ We're looking at that little hole right there, the little crowd of people. Տեսա թե ինչպես է տորնադոն մոտենում մեր տանը, կանչեցի կնոջս եւ երեխայիս։ Մեր աչքի առջև փոթորիկը տապալեց ծառերը, անմիջապես վազեցինք փոց։ Այդ պահին լսեցինք թե ինչպես փշրվեցին տան բոլոր ապակիները։ Ուժգին քամին փոկեց տանիքն ու տապալեց գետնին։ Վտանգի 5-րդ կետին հասած աղետն ուղեկցվել է պտտահողմերով, առատ տեղումներով, հեղեղումներով։ Փոթորիկի ուժգնությունը հասել է ժամում 200 կիլոմետրի։ Ամեն բան, ինչ կար, մի վարկյանում հոդս ցնդեց։ Հիմա փորձում ենք վնասները հաշվել։ Միլթոնը դեռևս չի հանձնվում, մասնագետները չեն բացառում, որ Ֆլորիդայի ափերը բողոքող ջրերը կարող են ծածկել ամբողջ ափամերձհատվածները։ Դարի Փոթորիկ է որակել Բայդենը, երկրում տեղի ունեցողը։ Զգուշացրել է ամերիկացիներին, որ մնան տներում, ապաստարաններում, որովհետև սա կյանքի ու մահվան հարց է։ Փոթորիկի պատճառով Բայդենը չեղարկել է այցը Գերմանիա եւ Անգլիա։ Ես պարզապես կարծում եմ, որ այս պահին չեմ կարող երկրից դուրս լինել։ Միլթոնը կարող է լինել 100 տարվա ընթացքում ամենասարսափելի փոթորիկներից մեկը՝ Դարի աղետը։ Միացյալ Նահանգների արտակարգ իրավիճակների կառավարման դաշնային գործակալությունը հաղորդագրություններով պարբերաբար զգուշացնում է Ֆլորիդայի բնակիչներին զգոն լինել։ Միլթոնը դեռ մահացու վտանգավոր է։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։